Ներկայացնում ենք սեպտեմբերի 16-ի կարևոր նորությունների հնգյակը։ Հայաստանի ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արթուր Վանեցյանը հրաժարական է տվել։ Ինչպես նշվում է ազգային անվտանգության ծառայության Facebook-ի էջում, նա մասնավորապես նշել է. Հայաստանի ազգային անվտանգության ծառայության պատվարժան զինծառայողներ, հայտնում եմ ձեզ, որ Հայաստանի ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնից հրաժարականի դիմում ներկայացնելու որոշում եմ կայացրել։ Նման որոշումը ստեղծված իրավիճակում և գալիքի համատեքստում համարում եմ Հայաստանի Հանրապետությանը և իմ ժողովրդին ծառայելու ամենանախընտրելի և ամենահիմնավորված տարբերակը։ Նա նշել է նաև, որ այս որոշումը կայացրել է նույնքան վստահ, որքան այն մեկը, երբ Հայաստանի համար բախտորոշ փուլում համաձայնեց ստանձնել ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնը։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը երկու շաբթի Վանաձորում անցկացված մամուլի ասուլիսում հայտնեց, որ կատարել է տված խոստումը։ Հուլիսի սկզբից Թեղուտի հանքավայրը կրկին սկսել է շահագործվել աշխատանք ապահովելով մասնագետների համար։ Պատվիրվել է Պոչամբարի ամբարտակի պատերի հուսալիության լրացուցիչ փորձաքննություն։ Այս պահին այնտեղ աշխատում է 940 աշխատող, առաջիկայում ևս 40 մարդ կընդունվի աշխատանքի, ասաց Փաշինյանը։ Ավելի վաղ նա խոստացել էր, որ Թեղուտի հանքավայրը կրկին կսկսի շահագործվել, իսկ մարդիկ աշխատանք կստանան։ Սեպտեմբերի լույս 15-ի գիշերը ոստիկանության Էրեբունու բաժնում հաղորդում էր ստացվել, որ Էրեբունի բժշկական կենտրոնի հիվանդասենյակներից մեկում անհայտ անձը բուժվողներից մեկի դրամապանակից գողացել է 3500 եվրո, հաղորդում է Հայաստանի ոստիկանության մամուլի ծառայությունը։ Ոստիկանության Էրեբունու բաժնի ծառայողները տուժողից հաղորդում ընդունելուց հետո ձեռնարկեցին տարաբնույթ օպերատիվ հետախուզական միջոցառումներ, պարզելով գողությունը կատարելու մեջ կասկածվող անձի ինքնությունը։ Երևանի բնակիչ 32 ամյա տղամարդու հետ տարվեց բացատրական աշխատանք, ինչի շնորհիվ նա ներկայացավ ոստիկանության Էրեբունու բաժին, տվեց խոստովանական բացատրություն և ներկայացրեց գողացված գումարից 1000 եվրոն։ Միջոցառումները շարունակվում են գումարի մյուս մասը հայտնաբերելու ուղղությամբ։ Նախապատրաստվում են նյութեր։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը երկու շաբթի Վանաձորում անցկացրած մամուլի ասուլիսում հայտնեց, որ երկրաշարժից տուժած 457 ընտանիքներին բնակարանով ապահովելու նպատակով 2020 թվականին կհատկացվի 3 միլիարդ դրամ։ Վերջին տարիների միջին միջակայության համաձայն այդ գումարն ավելացվել է 6 անգամ։ Այսինքն 2020 թվականին այդ նպատակներով 6 անգամ ավելի մեծ գումար կհատկացնենք, քան վերջին տարիներին միջին չափով հատկացվել է, ասաց նա։ Հայաստանի խորհրդարանը երկու շաբթի առաջին ընթերցմամբ ընդունեց քրեական օրենսգրքում և վարչական իրավախախտումների մասին օրենքում նախատեսված փոփոխությունների փաթեթը, որը քրեական պատասխանատվություն է նախատեսում կենդանիների հետ դաժան վերաբերմունքի համար։ Օրինակ, գծի ընդունմանը կողմ է քվեարկել 74 պատգամավոր, դեմ 11, 17-ը ձեռնպահ է մնացել։ Կենդանու խոշտանգման կամ նրան կանխամտածված կյանքից զրկելու համար նախատեսված է տուգանք նվազագույն աշխատավարձի 150-ից 300-ապատիկի չափով կամ մինչև 1 տարի ազատազրկում։ Երեխաների ներկայությամբ կամ նախնական պայմանավորվածությամբ մի խումբ անձանց կողմից կենդանիների նկատմամբ դաժան վերաբերմունքի դեպքում նախատեսվում է տուգանք աշխատավարձի 300-ից 500-ապատիկի չափով կամ 1-ից 3 տարի ազատազրկում։ Միաժամանակ փոփոխությունները չեն վերաբերում այն հասարակական վայրերի, որտեղ կենդանիները պահվում են հատուկ պայմաններում և ստեղծվում է նրանց հետ շփվելու հնարավորություն։ Օրենքը պատասխանատվություն չի նախատեսում կենդանիների հարձակումներից պաշտպանելու, ինչպես նաև տներում կամ գյուղատնտեսական աշխատանքների կատարման ժամանակ հայտնաբերված վնասատուների դեպքում կրծողներ, միջատներ և այլն։ Սակայն առաջարկում է նրանց դեմ պայքարի առավել մարդկային միջոցներ։ Օրենքը չի արգելում նաև մատաղը։